Վերջին շրջանում ականատես ենք լինում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային հետքի վերացման ընթանարումը սրան ինչպես է վերաբերվում Վերջին տարում չէ որ մենք դրան հետ առնչվում ենք ինչու մենք թողել ենք Ադրբեջանի վերահսկողության տակ ահռելի տարածքներ մենք թողել ենք Քուրի Ձախափի մշակութային մեր շերտը Քուրի Աչափի մշակութային շերտը մենք այնտեղ Բաքվի եկեղեցիներն ենք թողել մենք այնտեղ Գարտման ուտիքի ամբողջ մշակութային շերտն ենք թողել Մուսահուկի Սամվելը որ կարողացել է հասրել իր գրքերի մեջ ներառել իմ հայրենի գյուղի եկեղեցու ճակատին գրած է ալբանական Երբեմնի Սուրբ Աստվածածնի եկեղեցին պարզում է ալբանական եկեղեցի է Այսինքն դա նոր չի այդ կարողան նոր են շատերը հայկական իրականության մեջ հասկանում որ արդեն մեր վրզին փաթաթած պարանի օղակը ավելի քան նեղանում է եւ վերջին ճիչերն ենք մենք արցակում իսկ խնդիրը մեր առաջ վաղուց է կանգնած եւ դա ցույց է տալիս որ մենք վաղուց ոչինչ չեն կարել ես նորը պատմում եի որ այսօր Արթուր Մկրտչյանի ծննդյանօրն է Միչայլոց Արթուր Մկրտչյանը հանրակացանում սովորելու տարիներին ասպիրանտական Մոսկվայում հադրութից եկել էր եւ պատմում էր որ գյուղ մտնելուն պես համագյուղացիները շրջապատել էին ասել էին այստեղ էմիսարներ են եկել եւ մեզ ասում են որ մենք ալբանացի ենք հիմա ասեք մենք հայ ենք թե ալբանացի ենք ավելին Արտուրը պատմեց որ գյուղի շրջակայքի բոլոր խաչքարերը իրանք հողացած են արել որտեւ թուրք քիրվանները ամեն այցելությունից հետո մի հատ խաչքար կոտրում նոր էին թողնում գնում բայց պետք է հիշենք որ խորհրդային տարիներին իսկ ես պատմում եմ խորհրդային տարիների մասին Սա էլ պետական քաղաքականություն էր, այսինքն արդեն Զիա Բունյատովի պատվերը կար, ինչպես ստեղծել Ադրբեջանի համար պատմություն, հա, ընկել են Ադրբեջանը, ստեղծել են, տվել են ձեռները, անուններն էլ դրել են ադրբեջանցի, ձեռնը կրակն են ընկել, պետք է հասկանան իրանք թուրք են, ակոյունլու են, ղզլբաշի են, կարապապախ են, թե ով մի բան պետք է հորինի, եւ պետք ուրեմն պատմություն պետք է հորինեն, եւ Զիա Բունյատովին տվեցին, ասացին, դե հորինե, դնայլ ամենախեղկատակ մի պատմություն հորինեց, Ամենահետաքրքիրը ալբանական իսկույն թեզը բերեցին մեջ, հա, եւ իրենք ամեն օր դա տարան մեր դիմաց։ Վերջի 30 տարիներին իրենք շատ ակտիվ են աշխատել։ Այսինքն այն արդյունքը, որ ասել ուրեն, ոչ թե արդյունք է, որովհետեւ իրենք միայն ակտիվ աշխատել են, այո, որովհետեւ հայկական կողմը ոչինչ չի արել։ Այստեղ զոհրաբն է մեր իրականության մեջ ինչա Քելբաջարը մնաց Քելբաջար, Լաչինը մնաց Լաչին, այնինչ Խարվաճարն ու Քաշաթաղը հայկական մշակութային օջախներ են, եւ այստեղ նոր պատմում էր Զոհրաբը, որ միայն Քաշաթաղում ինքը հազարից ավելի խաչքարի լուսանկար ունի։ Մենք հայկական կողմը, հայկական դպրոցական դասագրքերը, հայ աշակերտը, հայ ուսանողը սրա մասին տեղեկություն ունի։ Իհարկե ոչ։ Բայց Իլհամ ունի դրա մասին տեղեկություն, հասկանում եք, նա ամեն մի խաչքարի տեղը գիտի եւ նա խնդիր ունի վերացնելու, որտեւ նա նպատակ ունի, իսկ հայկական կողմը նպատակ ունի, հայկական պետականությունը, քաղաքական վերնախավը, որևէ քաղաքական կուսակցություն, որևէ նպատակ ունի, իհարկե չունի, դուք չեք տեսնի, մեկը մյուսից թխելով հայկական քաղաքական վերնախավ են ստեղծել, ծրագրեր են կազմել։ Դրա համար մենք այսօրին ենք։ Ու այսօր մենք եկել ենք ՄԱԿ-ի վրա ենք հույսը դրել։ Ինչ բան է ՄԱԿ-ը։ ՄԱԿ-ը սովորական հասարակական կազմակերպություն է։ Մենք բազում ենք, մենք մի տարի առաջ այ այն երեխաների նկարներով, այս նույն պլակատներով այստեղ կանգնած էինք Արցախի հանրապետությունից, դեֆակտո կայացած հանրապետությունից բռնի տեղահանված երեխաների հետ համատեղ։ Նույն պահանջներով տարվա մեջ ինչ արել մեր քաղաքական կուսակցությունները։ Բացի ընտրություններին կիսատ-պռատ մասնակցելու Ինչ են արել մեր ակադեմիան, խնդրում եմ ասել, մեր ակադեմիան ինչ հետազոտություն է արել, ինչ գիտելիք է հանրայնացրել, ինչ գիտելիք է հասրել այն զինվորին, որը Խարվաճառում կռիվ է տվել, եկել ասում է, դե մերը չէր, մեկա պիտի տայենք, խի ենք կռիվանում, ասում եմ տղաս ոնց որ մերը չէր, սկսում ես հետո խոսել, նոր հասկանում եմ, որ Խարվաճառը հայկական է, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիան, արտնանալու է, տիրություն անելու է այս երկրին։ Ասում են նույնիսկ ինքը կառավարության համար խորհրդատվական գործառույթ է իրականացնում։ Քանի խորհրդատվական տեղեկանք է կազմել դեմ տվել նախորդ եւ ներկա իշխանություններին։ Թող ցույց տան, ես իմանամ, չգիտեմ։ Հատորներով գրքեր են գրվում, փոշուտակ կորած գրքեր կան, ուսումնասիրություններ։ Երբ են դա հանրայնացվելու։ Ազգային ժողովի պատգամավորները մակարդակ ունեն, թե չունեն։ Ինչու ազգային ժողովի պատգամավոր կարող լինել ցանկացած պատահական մարդ։ Ինչու ոչ իրավաբան, ոչ ազգագրագետ,
ոչ պատմաբան, ինչու, խնդրում եմ ասել, այս շղթան գալիս է բերում է դրան, այսօր մեր թշնամին Իլհամը չի, մենք տկլոր կանգնել ենք, նա էլ ինչ ուզում մեզ հետ անում է, անպաշտպան կանգնել ենք, սա է մեր խնդիրը։